Մենք սփանում ենք սեգոր որ այսօր ոսկին բարձր բիդի քոսե Թոնի Թոնի Արաս շեքը իջիր քիլոմը ոսկի աբահովի առաջ որոշելա Մալի մերի Չելա Չելա ամեն անգամ ես կործս կեսսեք Հետո չես գիտե Մեի մնալա ճախորդ կուկա Պետք է սեղանս միշտ պայլունը լա Խանութը սալ մաս մակու Որ աջախորդը ներս քաշենք Հետո ինչ Ինձ մեզ ադուրիշ մեկը չի գաս Որու գրգեմ, Սարոյին գրգեմ Այո, Սարոյին Սարոն խոսիլ չի գիտեր, շուգա չես կրնար գրգել Ինչ ունի որ տղուն խոսակցությունը Թուն խոսած եմ պան գաս կնաս Ոչ Է ուրեմն, ել եմ իրեն շուգա գրգեմ Ձերքը բղից սան ոսկի սելով ետոս գրգեն Ճիշտ ես, ես ալ նույնը կմտածեմ Հիմա եթե ես սկեմ իշնեմ, աջախորդ կատերսի բես, ձերքը բղից կուտա գղրգեն օրեն։ Ինչ կուզես մեր վրանույթ անեն օրեն։ Կեզ մի ավելի մարդոց վրանույթ անող մեկը չեմ դեսաց։ Գարո, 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 ձերքիտ քոր զիմ ագեցուր։ Ձերքիտ քորձը գեցուրսի, ծծուր չսի։ Աբա աշ քորձը շատ դժվար է, չեմ գնար գեցնել։ Ատելիեից քորձավորներուն խոսքածը ցնելը շատ ավելի դժվար է։ Մալի մաշ քարերը մեր հետ մայթեցան կամ առաջունի ասանգի։ Արաս շեքը, իջիր քիլոմը ոսկի աբահով է։ Եկա ձադենը դալ թափսեն ելած քորձերը հետդ վեր։ Մալի մաշի ռոդիոմեն վերջ, փայլ կը բի գործն ցնեն։ Քեզի իջիր գսեմ, որ այսինքն իջիր։ Եկա ձադենը դալ չմորնաս թափսեն ելած քորձերը հետդ վերելու։ Այսինքն Թոնին ալ գնի գրեսուն ինչ ունի։ Չես կնար իրեն ոչս հետ։ Գեցուցեք բե։ Մեկ թում մեկ ինքը։ Ադե, Արաս շեքը, իջիր ոսկին աբահովե։ Հանկստացար, Մեկ վարգյան իչներն ինչ կլար։ Ինչ է վարբետ։ Մալի մարիս ուրումանյա պախեր էղեր։ Ադովը սավ։ Ինչ գիտնամ։ Դունը մտեր են, պրներ դարեր են։ Հետո ալ դունը գարմիր գմոմ գոխեր են։ Մեկումը դունը ադանք գարմիր մոմ գոխել չլար, պացի եթե ոչիր լար։ Չէ, չէ, զարնված կարեր և պախստական աբրակներ կդերեն։ Եհ, բարավիմը աստեղ են սայեցուցի։ Բայց պավագան աշխատեցակ իրար է, դա։ Ադի ժամանագին էր։ Պավագան դարին էր։ Ես և արեսը քորձավոր էինք, ցանցրացան քորձավորը լալի։ Քորձավոր ես, հանցավոր ես։ Իրեն ասի որ եգուր, ոսկին հաջախորդները ինձ մե, աշխատանքը քեզ մե, ատպես ալեղավ։ Հազիվ անցնականը սկսանք եդևի քորձեր, եդևի աբսպրանքներ, խելիժեն, իրաքեն, բոլոր արապական երգիրները։ Բայց երբ որ աչքը դրամիս վրա դրավ, ասեն թուրս սայցուցի։ Փորձեց քիթդ կդրել երևի։ Հան մնալ չի գրնար գդրել։ Բայց բավական անուն ուներ շուգայ վրա։ Քակ մնալ չուներ։ Մեգումը ծծուր որ իր մասին գիտեր։ Ես չլայն անուն չեր ունենար։ Աս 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 թիմացի բակկալին եղբայրը իր դունին թիմացը գնստի եղել։ Որ մի եղբորը կովերոս,
դեսավ արիս ոս կմտնեգոր։ Եղբոր արծուցերը որ ասած խզակաշի պես քալող մարդ ոս ինչ խորձ ունի։ Եղբայրը նալսերը որ աս մարդ ոս սեդեկեր աշխարի։ Ինձինքը շատ կորեկտ մարդ կնե, բայց մի հավատար, ես գիտեմ իր ինչ լավը։ Հիմա ռումի եք բարգիգոր, ինք տանիմը գերտա գարձես։ Էհ, ատպես վերավորերը, ասված գիտե ինչ կակ գերերը։ Բարև, բարոն Էլին։ Մալլեմ Էլի։ Բարոն Էլին, դուք կլայի։ Մալլեմ։ Մալլեմ, ներողություն։ Հրամմեն ստիր։ Լսեցի, որ աղջիկ կործավորի պետք ունիք։ Քո աղջիկի համար։ Խնդրեմ, ինձի համար է։ Ես կործի պետք ունիմ։ Դու աղջիկ ես։ Ոչ։ Ճիշտ ես։ Շաբաթ մա առաջ դուրսը թուղթ դրեր էինք, որ աշխատող աղջիկա գարիքը գա։ Այո, գարտացի։ Դրամապանական պատճառ մտուր, որ քեզի ատելիեես ներս առնեմ։ Որ շրջանին ես։ Ես Դամասկոսեն եմ։ Սուրիահայ ես։ Այո։ Պատերազմ են փախար։ Այո, այո։ Հրամեն ստիր։ Շնորհակալ եմ։ Ձխես։ Շնորհակալ եմ, չեմ ձխեր։ Դամասկոս աշխատեիր։ Անշուշտ։ Ոսկերիջ աշխատած ես։ Ոչ։ Գաբույտմոմ։ Սիլիկոն։ Ոչ, ոչ։ Ավազաթուղթ բերնել գիտես։ Եթե այդպես այստեղ մտնոլորդը, լավ է, որ երթամ։ Գներեք ձեր ժամանակեն արի։ Վարգյան մա, իր առանցնելու պետք չի գա։ Հարցում մներ արծուցի։ Դամասկոս ինչ կաշխատեիր։ Ես Հայաստանեն ճարտարագիտություն ուսանած եմ։ Դամասկոսի մեջ շատ լավ թիրքի վրա էի եւ լավ եկամուտով։ Նույնիսկ Նիկաբեի մեջ հարցանակրված էի։ Առանց իմ ստորագրությանս Դամասկոսի մեջ շենք չեր ելեր։ Բավական է հոսեսը սիրը։ Այո, այո, մի քանի ամիս է։ Ուր գաբրիս։ Երեք ամիս ասկական ներուստունը մնացի, ստիպված մնացի, բայց հիմա մինագս եմ։ Մի քանի ամիս առաջ մուրճամուտեն դուն վարձեցի, մեկ սենյակ եւ փաղնիկ, ամիսը 400 դոլար։ Հոս ամեն ինչ այդպես է։ Այո, շատ սուղ քաղաք է։ Արդվնե իր գուն աշխատիս, որպեսի դունիդ վարձ կանես։ Գաշխատի սանգողին եմ համար, որ վրան գրնաս բարգիլ։ Այս երբեք չես կնար կնանա։ Այո, այս սղությունը ինձ ավելի կքանթեգոր։ Կորձմը, ո՞ւ եմ եկ բանգաշխադիմ, կարևորը մուտքը ունենամ, քոնե զավագիս… Նայե, ժամանակին ոս զիզի անունով գիմմը գաշխադիր, գեմաքրեր, գսրպեր, բեկմեզի բեսալ սուրջագներ, գարոյին ալմարոգը գանչեր, դարի մեկ երկու անգամ Եգիպտոս կերտար, քրոջը զավակներուն այցելության համար։ Ինքը դարիքը մեծ էր, արդեն քանի մը շապատ առաջ բահացավ։ Ասելիքս քեզի պես զարգացածքի մը շատ բաներ գրնա անել ոս, մանավանդ եթե քեշ տրամի պետքություն ունի։ Քեշ տրամ։ Նայ, ամեն օր ժամը 9-ին մինչև ժամը 5, շապատ օրերը մինչև ժամը 12, ետքը քեշ տրամ։ Շատ լավ, այո, քեշ տրամ։ Անունդ։ Սոսի։ Սոսի, գրնաս ներս անցնել, գրնաս սկսիլ։ Հիմա սկսիմ։ Ահ, հրամ է, աշխատիր։ Ահա, Մարոն եկավ։ Մալեմ, կապցու թափող ասա, որ ավելի լավ է նոր գաբար մարնենք պանդաններուն։ Ինչու՞։ Ձրաչ կենենք որ պանդանները։ Ասիկա իր մեյ է, ինքը լավ չէ թափած։ Մեր գաբարները լավ չեն եղեր։ Մաքուր թափեր եմ, հա։ Երեսին վրա շատ ծակա։ Է, վերջ։ Ինչ։ Վերջ։ Կորձը քալեցնելու նայր։ Հաջախորդը շատ մը գաս կնայր արածաբրանքեն։ Մալեմ, այս կորձը մեզի շատ մի օգնեցնի։ Երբ կրնա մը սկսիլ մալեմ էլի։ Գերնասը սկսիլ։ Քնա տուն քեզի ներսը գարկատրե։ Ես կսեի գոր որ փոլիշեն վերջ ավելի հայտնի մի դրա։ Երես ամեն ալիք եղածի։ Նախնդրելի է մեկ հատ մատրիքսով նոր գաբար մարնենք։ Բայց ինչ ինձ ամեն անգամ մատրիքս սկսես կգենաս։ Մատրիքսը արեստ է մը, ճամփան ինչ դբրոսը ցկա ճոճուխ կա գերտա մատրիքս կսորվի գոր։ Հիմա այս Գորջի Մակրոտյան նամար կխոսեմ գոր, մալե։ Մեր ադենը ամեն ինչ ցերքով գնենք կարող։ Շարնել մը միջինենք, նելման օրը վրան աշխատենք։ Խարդոց գնենք, ավազաթուղթ լեհիմ։ Մեր վարբեդը մեր քլխուն վրա կգենար, մինչև որ մեր ցերքերը ամեն շուրը լար։ Էփերանիս կրնայք մը փանալ։ Փամը խոսենք նեգը սերքս է,
Kese abranka kese, areste arunit meç gümet negor. Serseri. Matrix sever. Kerevis, abedi hayalla kaşkadi görmeyeceğimir. Hiç bes hayalla. Vore de at madaniner vor, ansa şapat devazen tapelu. Noren? Naye gari. Zul el azir. Kena şırçanin meç nair uruş voski tapogama. Vor şırçanin meç bitnayın. Aşırçanın meç megeçiyor. Kevorka gar. Kevorka Kanada pohatır veçav. Abraz sevagı? Sevagın al, arası çıket sandviç kapattı gör. Zav yergu tağantin sahagiyan ekberneri gayın terçin. Sahagiyan ekberneri ha. Mek Filipinçi amar yergu ekberirar ingan pajın veçan. Varuşu? Ha varuşu, ansiyan dari külüken jalta yagab. Aspat seyresin de çapamı çeğab. İma inçki ne gör? İma hinga misverç noren jalta yagab. Merab. Mayrı temin çe. Yergirin meç arestavur megü çim hemen at. Marlen? Nasıl? Nasıl arestavur? Asi garo Asi inchu lavrodium che pernats Nay Terevs rodium pokhvil guz aso rodium yer pokhetsir Shudaga chemish yer gor Ne ishe Asod vrayt kelle gor noren Ushod es hot chemar ner gor Nay as ogere Çerke çiçekes, parak demo pırnıyor sadece. Saro, yegur kezi pamlasın. Asakat zat futbolu hakustu. Futbolu hakustu of çes kırnar korzikal. Hiç mi şarjis ne? Ve kırdınız. Kena. Kena nerse verat poke yavrum. Mekadal rodyoma poke. Lan hayvan terhima asab çerke çinatsınız. Ma telefonit verabet haksazadene, telefonu çerke çinar. Sako? Harev dırak, harev. İnç be Sako? İnç be sek. Lav es? Lav ek, lav. Ya berin inç be sek. Lav e, lav. Tuk inç be sek. Lav, lav. Poknat. İnç verir mezi? Abas bırak verir. Çe, panı. Borun panı. Panı. Verçesat skorzer arnırım mı yegar? Çe, çe. Dur nayım. Panı. Rolex jamatütin. Panı. İnç. Bataryan verçatsere? Çe pan. Otomatik asi, batarya çunit onu. Yes, jama korzen vor kitnam. Çe askıtsats korzerut meçimet ner dangalax. Rondele. Ha, rondele bi di kambi urem. Bi di kambi. Bi coming. Yerav. Ayo. Sato. Surç ki khames man. Minagish chem khames. Sosi. Yekhbar ti ev bizikler inchpesen. Love, love, love. Askenegin tsayn inchu cheller gor noren. Askin arachin oren. Kamaz kaçmadık. Sosi! Yega, yega muallem, yega, yega. Ayo, ayo. Mezi surç hacız. Şat sirov, inç bez kıxımek. Tonin yev Sakon aran çakar. İnzi miçak. Garon al anuş. İsk müs tığan Saron. Saron, espresso kıxımek. Uremen, mekat anuş, mekat miçak, mekat leri. İnzi al legire. Hamı, semmı. Amen aran çakarif er. Şat sirov muallem. Yes, askinen çema xorşir gör. Ter araçin orun et onu. Daga bin nore bidi bidi hampure hamperek. Suriye hay. Bader azmen pakaze. Payt zarkatsats gine. Aa barappan. Favet onu. Amenun gırgelu gnais. Tun irensme aveli lavı ches. Esako. Baba diç pese. Diç pese bidula. Kides. İ, korzik işte gormu. Geçne gormu. Tudu nasıl inç mi? İnç mi? Yek bayrı degav? Çe, degavin turs ne? İnç ki sen... Amerika? Çe, çe, Hollanda. Çe, çe, inç ki sen... İnç ki sen... İnç ki sen... Seal ver çanak be. Sağ diye? Çe, çe, inç ki...
İmarat. İmarat. Yerap, yerap. Yerap. Hey, on korzere lave mı konu? La ge pave toni Allah'ını sen inge pave. La ge çebor pana veri la. İnç veri la. Çebor inç kısen. İnç. Or pana veri la. İnç kısen. İnç veri la. İnç kısen. Bursan. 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 Yerap. Bursan. İnce çabende Bursa'nın verela. Bursa'nın yela konseri lıban. Geç. Geç abi. Sako. Ne ne. O sal. O sal konseri çatlafken. Oraya yer bir yere kadar. Kıcakın kor. Paytin çılane tur sosmenin labi. Ne? Yekber orta kobe mi? Tune pirat kaptım gıpave al. Yer o be. Miyasin gaşal. Paç stahili ne gıbekke. La gorbesi. Ait voskinerun. Abahovutyuna abahovek. Sako. İnzi çi siras Rolex'in rondel inç bir de la yavrum. İnç kısem. Bir de kambi. Kambi. Bir de kambi. Kambi. Karela çi de bir. Çi asong. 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 Gamat gamat gamat. Çapı çapinen. Çapı çapinen. Nae. Asor çapı sıhalılan e. Jamatuitsi ge getsine ha. Ha jahort ge pirne jamatuitsi yeresit kenedi. Che canım pamöre. Yek kuzes kuros. Vağı. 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 Or mas forzer bit pirne mi yeresit nedim sako. Balim. Vağı. Pamöre vağı. Voro bir de voro bir de jahort. İnç kısım, inç kısım, inç kısım. Jamporte. Jamporte. Çiçe jamporte. Ya kısık portesi. Yer bir de hansı demansı kezi, yer kuzu skor, yer pe flight'ı. Vahı yirgun. Hanin. Jama, jama, jama. Yer kukim. Yergu kim mi? Yergu kim? Aysinkin jamadasını megin kezi betkedim. Yete gari diye. Garo? Çi asnir. Lesetir? Hayır, leseti çi asnir. Lan kezi çe mi sergur lan? Çi asnir? İnç uzes ne ere, çi asnir? Pam mı ere malem? İnç uzes korunem, sako. Duty free'nin barab khanut mı kadir? Polor atelye son pohatrem. Հաջախորդը Աբրան կգարնի նախ կանոթանավելելը։ Իրավ գսես։ Այն ինչ կուզես կորնեմ։ Այսօր ժամանակը պիտի դերվի։ Ասի Rolex ժամացույց է, հայալա ժամացույց չէ։ Մասնավոր պետք է ժամակորզինքով երթավոր քակվի։ Սխալ բան լան է, անարժեք կլա։ Հաջախորդը ասի երեսդ կնեդ։ Իրավ գսես։ Մալե մեկ վարյան ցերկտնեդ։ Մեկ վարյան։ Արդեն մեկ վարյանը սելենը սելեն կորզին մուխը մարեցիկ։ Մեկ վարյան լե հիմը։ Մեկ վարգյան ավազաթուղթ կսե։ Չլար ատպես։ Լավ մալեմ, ես երթամ։ Եթե վերջանա ինձի լուր ռեկ որբեսի ես կարինամ հաջախորդին սելեմ։ Սելի կս սեմ։ Ես կացի։ Ես հետ կխոս։ Նա է սակո։ Աս տանտանի շահոր մայի խանոտը դին չեղա։ Կոցեցինք։ Իրավ գսես, ինչու։ Ինչ գսեն վրան։ Որու վրա լան։ Կորձը գեցուցին բենգալը սար նարանի։ Բոլոր մի սերը, մի սերը կանուներում կրինք։ Եղավ սակո։ Ես կխոսիմ ցերելը վաղար։ Եղավ։ Մնացեք փարով։ Սակո, սակո։ Տերնիտ բաց, իպնեմ։ Շավրմայի խանութ դաունթաունի մեջտեղը։ Ասոնք շավրմայի կորձեն ինչ կհասկնան որ մեջը մտերեն։ Ալլա, ինչ գիտնամ։ Գարձեմ շավրմա պատրաստող բերեն։ Գիշես զավենի խանութ ինչպես կոցել դվին։ Ինչ։ Զավենի շավրմայի խանութը կոցել չի մտվին։ Այո, այո, այո։ Իրագի արդումներ, կորձի չածենք, շատ ուշ մնացինք։
Tunaydor korzi çeyre geldi. Des kişerin dün berat arta dadınız kauntin arkeven arta. İçesin. Şağırmayı avir ort miser siho miyasin sar çürün meç koter gönü. Çe ya. Bazan sir ya. Aç kere ustesa. İren alsi. İçken eskör lan. İnci sabır çağırmayı avir ort miser sarim meç götürdüm gör. Vah mekat Գրագին դամն է հալվայի վեց կրլան։ Ես հալգսեմ, որ ամեն անգամ, որ գուտեի աչոր թորը փորս կկշեր։ Ադոր համար, մեզ ամեն ադեն սանդվիչ կպերեցնե էր ոնդեն։ Ալիկը գուկա զովո ախբերը չուրեն թուրս կնել է։ Իս զովուն կարերը գմնան զովուն մեջ։ Ադե, ադե, ամեն մեկ իր կորձին թողանցնի։ Սարո։ Այո, սեմ ալեմ։ Սարո գսեմ գոր, գարո չեմ սեր գոր։ Ինչ սիր։ Դա գարոյա, գարոյա, սագանչիտ կործիկը ինչու չես սներ գոր։ Հանքիս չեմ ներ գոր, ես սագանչիս մեջ չեմ լանիկ աշխատի լոր։ Հելավ գնեք վիս գոր մարդիկ կեզի խուլ գարո գանչենն է։ Սարո։ Լան Սարո։ Այո մալեմ։ Նա Սարո։ Ասի գար օլեք ժամացույց է։ Գիտես որը քով պիտի դանիս։ Ձեր անոցը ուր է, քովը մեկ հատ ժամակորս մգա ակիցար։ Ձեր անոցին քովը փրաբան մգա, ատ որ միշտ օտոյի բատարիա գփոխե, անիվը գփոխե։ Այո։ Ատ որ մեկ անգամ քովեն գեր արդ հարցուցիր իշեցիր։ Ահա։ Ադոր քովը ճիշտ ժամակորս մգա, ժամակորս ավոն։ Մի այն ինքը ունի ռոլեքս սիփանալի։ Ասի պետք է քագվի, որ ռոնդելը քամվի։ Ասի գա իրեն գդանիս, գսես մալիմ էլին պարև ունի քեզի, շատ առակ թողկագե, յալ, խաչը դանե, լավ պրնե, ծերքետ չինացնես, անցիր գսեմ դու, դիցար ինչ պիտի ենես, ասի գա զետ պողողին ճիշտ կովի խանոնտը պիտ դանեմ, եղավ մալիմ, եղավ, Երուշան, ախ, ախ։ Ինչպես ես վարվեց։ Խաժակ։ Ինչ է, հոս ես եղեր։ Ինչ ես էլ գուզես։ Եսի կեզի հոս է։ Որ կանես ուգան չի գաս մեջտեղ։ Ամեն մարդ կսեգոր որ… Ամեն մարդ կսեգոր չէ թե դու ունես ես գոր։ Մդիր։ Այստեղ են անցնեի գոր, ըսի մեկ ադ անթիպիմ։ Ներս մդիր։ Կորձերը ինչպես են։ Ինչպես մի դելան, խաժակ։ Երթալեն ետ եդև գերթագոր։ Թեր ավելի կեշ մի դելա։ Մարո, ինչպես ես։ Սուրջ մի դի խմես։ Չէ, արդեն խմեցի։ Մի կադալ խմե։ Չէ մուզեր։ Դիսիպլինի վարժվեցա, շատ գլա։ Սիգարետ։ Կարնեմ։ Խոսիր նայինք։ Ինչ խոսիմ։ Զիզին ինչպես է։ Ասված ոգին լուսավոր է։ Մահացավ։ Հաբա, մեկ ամիս անցավ։ Խոսիր նայինք, ետ երթալ գա։ Այո գա։ Մոտ օրեմ դադարան ունիմ։ Պաստապանը սույսով է։ Եթե լավ պաստապան գուզես… Չէ։ Պաստապան ունիմ, եղբորս բարեկամն է, լավ պաստապան է։ Եղբայրը դուր դենքի դե իրեն։ Այր վարվետ, չեմ ուզեր ասպանին մեջ խառնվիս, պաստապանս լավ է, շատ մարդիկ ինձի թավաճանեցին։ Հետ է կորձրած է։ Սխալ մի ասկնար վարվետ, ես մեգումը օգնության բեկ չունիմ, մեգումը վրա վստահություն չունիմ այլևս։ Յանքը այդպես է։ Երբ ցախողիս ամեն մարդ կքաշե ցերքը վրա հետ։ Իսկ եթե հաճողիս ամեն մարդ կարգանթագեն բաժին մգուզե։ Հիմա կորցնականին անցնինք։ Քովս մի աշխատիս, քարերս կվստահիմ քեզի։ Մեկ օքի ինչ կնե։ Միկրոսկոպը դար, քովս աշխատիր։ Միկրոսկոպը մնաց, ամեն ինչ կնաց ցերքես։ Ես քեզի միկրոսկոպ կառնեմ, կուքաս քովս կաշխատիս, դուրսեն կորձեր ալ գբերես։ Չեմ ուզեր վարբետ։ Քեզի հետ ոդկի կհանեմ։ Չեմ ուզեր ասի։ Քեզի հետ ոդկի կանեմ գսեմ։ Վաղը ամենուն գարկը գուկա։ Ինչ ասել է ամենուն գարկը գուկա։ Քու է ալ գարկը գուկա։
İnç ki xosis kor, xajak, inç seli garkız kuka. İnç seli asteri garkınal kuka gor. Kolorit! Tungu askınas, arisa borkan zetske rabbera. Գիտ գասկնաս մեքսեն յագին մեջը 4 հոգի վրա դիշնեն գիտը բերանը մեգնեն մինչե որ բոլոր բարերը բերանեն արնեն Գանտարդիս խաճակ ա կողծված կարերը խարծված ոսկիները դարծված ճեկերը բոլորը կգործի դերերի խաճակ ի՞նչ խոսիս կոր արիսը մեկ պանգուզե ան որ դուրսել է պանդեն մեկ պանգուզե գես քեզի հասցնել ի՞նչ գարկը դե էլի գարկըսը Ասոր համար իմա հոսեգար Ասիչ աժամփանի համար ցնոս վերաթարցար խաժակ Եթե ինքը խաղը չեր գիտեր խաղալ խաղի մեջ չի մտներ Թուրս էլ աստեղ Լա Ես սածսսի Պանդարյալ բարեկամիս խոսքեր ասուցի Խաժակ Չի մորնաս որ աժամփանի մը համար ցուն վերասար Սահիր աստեղն Ասի ով է եկավ փորորից դրամատրություն ապրեց Մեգում են ալ դրամատրությունը չավրեց Բիլի չաշխատի, թող չաշխատի Չերկեն ոտնեն բռնոմը գա Ես կերտամ գոր Եթե մեկ ինձ արցնես եք վաղը թող գա Ասի ասանք ասկե առաջ հոստեղեն դուրս չերելած Բարոն Գարո Այո Ինչու է այս իրարանցումը Ագանչիկ եդևն էր Հոս միշտ այսպես է Ստրես կա մեր կորդի մեջ Ա, լման դարբեր բան երևակայեի Այո Բարոն Գարո Գարձես թբրոցի դնորին եմ Գարոս է վերջանանք Ձեր վարպետը միշտ այսպես է Ինչպես Չղային Հա, ոչ Հոս կրատարան չես հոսի Հոս բուրճամուդի մեջ Ոսկերի չի աթիլեմն է Ինչ որ մսես Եդև միրին էդես Որով եթե ցուն չես կնար աշխատի եթե աղանչի դեպ չնես ցուն դեր առաջին օրը ձե Ահստացա այդ տղան ով էր Ով Խաժակը Մխլիաջի է Աթամանտաշար Քարքամող Բարբեդը եթե աջերը կորց ունենա գգանչե իրեն որ մեզի օգնի հոսք աշխատի Ժամանակ մեգավ լման անհետացավ Հետո լսեցինք որ Հանդն եղել, ինչ որ իրեն քործ և քար դրված էր, ամենը միասին անհետացավ։ Եվ վարպետ ինչ հրավ։ Ով որ իրեն անունը գուդար, երկար ադեն գավիր։ Ձեզի։ Ոչ, սոսի ես կյանքիս մեջ շատ տեղեր աշխատած եմ, չեմ դեսաց վարպետ մը որ չէ ավիր, եթե ասի սորվիր, ագանչի դեդև չինեդես, արջև չես էրտար։ Օրինակ համար ես քիզ որ բոլորին ճուրին հետ կկալեմ։ Փաթի մեգեմը, որ ինքսին կվարպետ կնե, փաթ փանը փամբագե չի հասկնար։ Եթե չհասկնար ինչ կնե։ Վարպետը բզիկ տարիքեն իր հորեղբոր քով ապրած է, նույն դունը, ուր որ Թոնինա նույն շենքի մեջ գաբրի։ Փաթ շատ վարպետ էր։ Բոլոր ոսկերիչ աշակերտները ամեն իր ցերքին դագեն անցած են։ Բայց ինչու հորեղբորը քով։ Բզիկ տարիքեն մեր վարպետը մայրը կգործընցի անհանգստության պատճառով։ Կմահանա։ Վերջը 5 ամիս վերջ հայրը։ Խեղճը խաղունտին առջև նստած ժամանակ ռումբ մգինա գդոր գլա։ Պատերազմ բոլորին դունը կանտեց։ Այո, այո, պատերազմը բոլորին երազները կանտեց։ Ընտանիքդ ուր է։ Տղաս Հայաստան է։ Հա, զինվորտեն են փախավ։ Այո։ Ալավ է, շատ լավ էր էր է, է, ամուսին կաշխատի գոր։ Ամուսինս շատ ոնց մահացած է։ Հա, առանցին գաբրիս։ Ներգայիս, կարելիս պետք է ենեմ, որ մեկում օգնության պետ չունենամ, մինչև որ դղաս Հայաստանի մեջ քործ գտնե, դեղավորվի, ուսամ շուտով ես հալ իր քովը գերտամ։ Ես էլ եմ մեկ հատ սիգարամը վարեմ, որովհետև վարպետը սիդրզին հոդը չի սիրեր։ Արդեն իմ ժամը երկու եղավ, կահրաբան մի դերթա։ Արո, դիժանքները վեր վերցուր։
Pavega, pave das var gene nin degnes, inch knes? Pavakan aghdode. Tak veras kluxs tegerir. Ah, kich mzair antsir toni. Ach, ach, ne voskinerum vra tegchella ha. Shat lav, shat lav. Sa kurz sharelis arach pek chem aneir. Noren gnem. Yes inchu us kashkhadim. Inch knes? As abaranchan, yerek hajakhortin chzakhetsik? Ayo. Ինչպես նորը գրցա շուտով բերել եւ տնել։ Մենք նույն գդորեն մի քանի մահատ մը պատրաստենք։ Ա, հասկացա։ Հետո չես գիտեր որ Սարոն եւ Գարոն արակ աշխատողներ են։ Այո, այո, հասկացա, հասկացա։ Է, է, գփավե այլևս, գփավե։ Այս մեկը 22 քարատ ոսկիներու մեջ թրված էր, ա։ Այս մեկը ես քնած եմ։ 14 քարատ հազիվ գելլ է։ Դու ոսկեն ի՞նչ կհասկնաս որ։ Մորցար որ ես ճարդարակորձ եմ։ Գպավե, գպավե։ Ըսիկե, ասի անկլիական ոսկի չէ։ Տուն կոկորզիտ խառնը վերգարո։ Լավ։ Հիմա մալլեմը կան է ծծուրիր, նա ինչ մինս է։ Ես շատ լավ գիտեմ ինչ կնեմ գոր։ Ասի եթե հիմա ձախեմն է մինիմում 50 դոլար շահ գպերը։ Փամն արջի բերեր։ Ես կոկորզիտ խառնվեմ գորմը։ Շատ ինադեսան Թոնի։ Ինչու գարդիկս չարիր առաջ որ քնես։ Քանի որ վաճառականութեն են չես հասկնար։ Լավ։ Ահա, եկամ մալեմը։ Մալեմ ինչպես ես։ Չէ, լավ չէ։ Վերցիրն, ստիր մալեմ։ Ինչ կա գարո։ Լավ ես։ Ոչ, ես ամնե փամնը պիտի գրնասն էլ։ Ոչ։ Ինչու գարցնես գուր։ Լավ։ Չեմ արցնել։ Փամը չի գա։ Գարո ինչ կա։ Հեչ։ Փամը նա չի գա մալեմ։ Գարո արակ խոսիր ինչ կա։ Ա Թոնին համար բիդեսեի։ Ինչ կա Թոնին համար։ Ամը չի գա մալեմ։ Անգլիական ոսկի կներ եղել։ Է։ Խելքը գլուխ հետ ստրել է։ Սավի նայր, նայր մեկ հատ կարծի կտուր ինձ։ Աս ինչ էլ Անտոնի։ Թանակ։ Զիբիլ։ Եգար խոսքիս, ըսիք եսի։ Ինչպես ես էլի, բարոնագոպ։ Ինչպես ես։ Լավ, լավ, թուն ինչպես ես։ Քեզի դեսա, գնար լալ որ լավ չլլամ։ Վստիր։ Բատմեն այմ, քորձեր ինչպես են։ Հեչ մի արձներ, բարոնագոպ, երթալ են եդև։ Այո, եդև գերտան գոր կորձերը։ Ոսկին գխաղագոր։ Մեր կորձը խումար եղավ։ Այո, գիտեմ։ Սուրջ կխմես։ Եթե պիտի խմես, կավատ մեդդ կառնեմ։ Շատ լավ։ Սոսի, սոսի, մեզի երկու հատ սուրջ աջիս։ Բատմեն այմ ինձի մեկ հատ։ Հայաստան կաց, ածես։ Երբեք։ Պետք է երտաս։ Ես վերջերը շատ գերտամ գոր։ Լավ շահանելու արիտները շատ են։ Ինչի մասին գխոսես, դունի կամ հողի։ Երկուկը։ Հայաստանցին դունը պիտի ծախե, որ երտա Եվրոպա, Ամերիկա։ Դուն գերտաս, աժանի կգնես, քիչ մը գնորոքես, սուղի կծախես։ Որու պիտի ծախեմ։ Մի մտածեր, արաբները աս վերջին շրջանը Հայաստանի մեջ մեծ դրամներով ինվեստ կնեն գոր։ Գրնա լալ ճիշտ ես։ Լավ մտածե, լավ մտածե։ Ասե բարոնագոպ, քեզ ինչպես կգնամ օգտակար դառնալ։ Երկու շաբաթ առաջ քրոջս տղուն բսագն էր։ Ողորմած հորս մադանին իրեն նվերդվի։ Ուզեմ գոր դեղը մեկ հատ ավելի մեծ մադանի կարով։ Շատ լավ։ Թոնի։ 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 Հա։ Բարոնագոպին ավոր մադանի մը ցցուր։ Հա։ Հրամե բարոնագոպ։ Հրամե բարոնագոպ։ Արև։ Ամենալավը ցցուր բարոնագոպին։ Ահա, շուշտ, անշուշտ։ Մադանի մը գուզեմ ձանըր մեծ կարով։ Միայն ինձ ես է։ Կլասիկ կսիրես, կամ մոդեռն։ Կլասիկ, կլասիկ։ Շատ քեղեցիկ եւ մեծ կդորմ ունեմ քեզ համար։ Ձանըր, ձանըր, ձանըր։ Միան գտնեմ։ Հա, հա, հեսա։ Ասիգա։ Տիր մադիտ եւ ինձի անգեղծ գարձի կտուրնա։ Օ՜։ Գարձես։ Ճիշտ։ Մալի մասը, ես ավելի չեմ փայլի գո։ Ահ! Ահ!
Lan hayvan martum ver amen surcerir. Ak! Nere otuyorsun? Gamat! Gamat çabigiz çibadrek! Ak! Gamat çabigiz! Ak! Yala dryer per. Dryer unik? Baron Hagop. Ay ay kırkı amarçem. Çort, mer korcer çort. Baron Hagop pargam. Lav. Garo inç kine sur. Mi vaktar, mi vaktar. Pamı çiga, mek yes edin. Garo ayala lav gide. Garo adik hiç me heru per ne çerke mi dar. Ye çe, garo ayala. Dan ayre çik martun şabigı. Ama ayre çal. Şabigı sa ayre çik, duros. Yes katsi. Դրակը կովի թաղեն, ուրիշ շաբիկ մտող բերենք։ Եմ ուզեր, նոր շաբիկ չեմ ակվիր ես շիլը բացված, մերսի շատ։ Ամա, գնաց։ Որակ անկլուխը բադեպած զարկ, որ ունեցած հաջախորդները տպահես։ Ամեն մեկ ուն շապտական գուդաս, որ գրնա ընդանիքները բահել, աս նեղորերում, ամենա նեղորերում։ Շապատները մեկ հատ աբրանք չեմ գրցած ծախել։ Ամենատը ժվար օրերուն ձեզի մինակ չեմ ծկած։ Իսկ դուք, դուք ինչ էրիք։ Ելակ մարդում վրա ամեն սուրջրիք։ Ուր է, ուր է ծայնը չել էր, որ բահվդեր է։ Սե, երեսիս սե ինչ որ բիդի սես։ Ես կեզի պես չեմ, որ ավել քորձեմ, ետ կգլուխը ծաղիմը մեջ պահեմ։ Սահմաններուտ մեջ մնա, Սոսի։ Գգարձես, եթե շապտական դաս, գնաս լրեցնել։ Մարդ արարածը քերի գթարնա, բայց երբեք չի կմվիր։ Գգարձես կվախնամ, ալ գյանքի ինձի չի վախցներ։ Շատ բաներ գործն ցուցած եմ գյանքիս մեջ, ամուսինս, ընտանիքս, բարեկամներս, հոսալ պամություն իմ գործն ցնելիք։ Ձեր արեստը, արվեստը, արեստ մը չէ, որ գաշխատիս, այս արեստով չէ, որ այս քորձադեղը ոտքի գեցած է։ Իմ մասնակիտությունս է լավ սյուներ շինել շենք մը երկար ժամանակ բահելու համար։ Ջարդարակետը, երբ շենքի մնայի, գիտեք յանքը որքան երկար է։ Այս շենքը գլխուտ վրա փլելու շատ մոտ է։ Գեցիր, Շոսի։ Սարոտ, ձերքը ինչ քորձ ունիս ցկե կնաստեն։ Իմ այմ ամեն քորձերը ցկե դուրս էլ։ Ինձի մինակ ցկեցեք։ Տոնի, ձերքը ինչ կա ցկե դուրս էլ։ Տոնի, գսեմ գոր դուրս էլ։ Դուրս էլ գսեմ։ Ստակարյան էլի։ Ես եմ։ Նստիր։ Ձխես։ Մեկը չի գա։ Բոլորը ցկեցին քացին։ Այդպես է միշտ։ Երբ ցախողիս, մարդիկ ցերքերին կքաշեն վրա հետ։ Իսկ երբ աճողիս, բոլորը գարգանտակեն բաժին մը գուզեն։ Ինչո՞ւ ասես։ Ինչ է ուզածդ։ Ոչ մեկ բան։ Դրամս, բադիվս։ Կգասկածեմ, թե այդ երկու կգրնամ պամը պոխել։ Մի անպիտի եսեմ, թե դագավին ուշ չէ, դուն կեզի գրնաս ազատել։ Ուշ չէ։ Դագավին ուշ չէ էլի։ Չիդեի, որ ասվարգյանները պիտի կան։ Ազատե դուն կեզի։ Այս խոսակցությունը միշտ ունեցած եմ միտքիս մեջ, ու հետդ։ Բոլորը կեզ գհետաբնտեն, բոլոր պաստերը մեջտեղն են։ Ինձ իմը գհետաբնտեն։ Ոսկի տապող վարուժը։ Վարուժը։ Այո, վարուժը, որ հիվանդացավ եւ ամիսներ դարձյալ հիվանդացավ եւ մահացավ։ Ես եմ պատասխանատուն։ Մահանալեն առաջ չեկերը, որ առած էր, կուճակերը դեին։
Այսինքն բեկչի հետը չեք երով աշխատեի, չէ։ Մեգումը չես կրնար չեք տալ, գիտնալով, որ ետ պիտի տարնա։ Բնավ չէ եղաց, որ թուն չեք արած ես Մեգեմը և թվագանը ուշ եղաց է։ Բանքերուն երբեք չէ հետաքրքրեր չեքին թվագանը։ Եվ այդ մեգը թուն շատ լավ գիտես։ Բարա պատճառաբանություն։ Թվագանը բարձապես համաձայնություն ունեն երկու հոգիի միջև։ Երկու վաճառականի կամ երկու արհեստավորի։ Ինչ կնես, որ դալիկ տեղեր ունիս և Մեգեմը չես կրնար, որ դրամ քանցել։ Գրնաս բարձապես, գեղձը ստորակրությունը չնել չեքին վրա։ Գեղձը ստորակրություն ես, իմ չեքերուս վրա։ Որպեսի խաժակը մեղատրես, թե քու տարագետ չեքեր կողցած է և բաժնած է։ Որոնցում է մի քանի հատ հասան վարուժին։ Գիտեի, որ այս վահը պիտի գա։ Նայր, արիսը քու կորձընկերը դեր։ Ժամանակին էր, բայց հիմա ոչ։ Ո՞ր է։ Գիտեմ, որ գիտես, որ փանտն է։ Գիշես այդ գիշեր, երբ Արիսը աղջկան հետ բռնվեցավ սենյակը, կողծված քարերու դուպ մգար։ Այդ դուպին վրա կդամ բասամատներդ։ Ես չէի իրեն, որ երթա այդ քարերը ձախի, հստակ թողել դա։ Թուն չէի իր աղջկան համոզողը, որպեսի մդերմանա Արիսին հետ և քարերը ձախի իրեն։ Որքան իրականությունեն հերանաս, այդքան ավելի պիտի մխրճվես։ Գիտեի, որ այս բախը պիտի գա։ Աղջիկներ ունենալ ցերքիդ դակ որպես պաշտոնյա են։ Հարուստ վաճառականներ կհամոզեն, որ քո հետ արժեքավոր ոսկիներ կնեն։ Եվ հաջորդ օրը դարձես պամը չէ պատահած։ Այդ ոսկիները ես կինով կհասնին Թոնիին ցերքը։ Թոնին։ Պետք չէ բոլոր բանալիներ թանցնեն իր անցիմը, որ նման կյանքը ուզած է ելնել Էլի Ուստակարյան։ Բայց ինչու Թոնին։ Հորդ մահենի հետ Թոնիին մայրը որքան կուրկուրարկ ու վրա, այդքան ավելի նախանցը կմեծնար իր մեջ։ Հոգենահադեմ քեզի, բրավո, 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 բայց բոլորդ կուզեք ոսկիի մեկ երեսը դիտել։ Արիսը քեզի չի պատմեց, որ ինձ մեր բարդքի տրամարավ հարգապաշին քնելու։ Ինձի բանկերուն ցերկամիցը քերելի, ինչ ալելա դասը դարվա մեջ հետ կթարցնեմ։ Գրնաս մը տրամը դուզել, կալ շապատ հաշիվը տկնեմ էլի, այս շապատ ծանր շապատ մներ, կալ շապատ վճարելու գսկսիմ։ Մետ ծուգը բզդիկ ծուգին գուտ է, չէ։ Մեզի պես վաճառականներու ինչ ծև ծկեցին, գրնասը սել ինձի։ Ղեկավար մը չի գա, որ մեր արեստավորներու իրավունքը պաշտպան է։ Ինչ ենք։ Երթան Չինաստանեն աբրանքներ գպերեն, որ կու գես կինովը ծախեն։ Ասի շիտակ կտեսնես տուն։ Էլի, պախիր։ Ուր պախիմ։ Ուր երթան։ Սկե ամեն ինչ և եդև մինայիր։ Կուզես, որ բարդված թուրսել եմ աստեղեն։ Բոլորը բարդված են։ Աստեղը երթան Թոնիին պես մեկում անցնեմ։ Պախելու ուրիշ ճամպաչիկը, ուշ կամ գանուխ պիտի կան այստեղ և գարմիր մոմ տապելով պիտի կոցեն։ Մեկա թուրսը նայր։ Նայր։ Դես, դես, ով գա թուրսը, մեկը չի գա։ Մեկումը հոգը չէ, մենք հոս ինչ կնենք, ինչպես կկոյադևենք։ Ինձի պես տարիներու արեստավոր ինչ կուզես, կոցեմ աստեղ ծկեմ երթամ, մոլիմը մեջ սեկյուրիթիի բահագը լամ կամ տաքսիմը կշեմ։ Ես ինչպես հայելին արջև գնամ և իմ աչկերուս նայիմ։ Ասի արդար է։ Ձովուն ալիկը ու կա, աղբերը ձովեն դուրս կնետ է, իսկ կարերը կմնան ձովուն չորին մեջ։ Արդեն բոլոր արեսներուն վերջ եգեր է։ Այս արհեսը հալեր է։ Բոլոր արեսներուն պես, մեկ-մեկ, բոլորը գհալին, չպես կարմիր մնում։
Thank you.